Օրեր առաջ մի շարք լրատվամիջոցներ հղում կատարելով Սյունիքի մարզի ներքին հանդ համայնքի ղեկավարին տեղեկություն տարածեցին, թե մարտի սկզբին ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները մոտ 1 կիլոմետր առաջխաղացում են ունեցել դեպի գյուղ։ Պաշտպանության նախարարությունը հերքեց այդ տեղեկությունը, պնդելով, թե նշված ժամանակահատվածում ոչ մի առաջխաղացում տեղի չի ունեցել և որ այդ տարածքը ադրբեջանական վերահսկողության տակ է հայտնվել ավելի վաղ։ Չնայած պաշտոնական պարզաբանմանը, շահարկումներն այս թեմայի շուրջ շարունակվում են մինչև հիմա, ինչի կապակցությամբ պաշտպանության նախարարությունը վերահաստատում է իր պնդումը, որ Սույն թվականի մարտին ադրբեջանական ստորաբաժանումների ներքին հանդ գյուղի ուղղությամբ մոտ 1 կիլոմետր առաջխաղացում ունենալու մասին տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը։ Այս պնդումը հիմնավորված է նաև տարածքի տարբեր ժամանակահատվածների դիտարկումներով։ Հայ-ադրբեջանական սահմանի խիտ անտառային ու բարդ դիտարկելի այդ տարածքը, որն ըստ խորհրդային միության քարտեզների մոտ 600 մետր խորությամբ Հայաստանի տարածքում է գտնվում, ադրբեջանական վերահսկողության տակ է հայտնվել նախորդ տարբագարնարը։ Ամրաշինական նախնական աշխատանքները սկսել են կատարվել դրանից անմիջապես հետո։ Մասնավորապես, ինչպես երևում է լուսանկարում, որն արվել է նախորդ տարի, փորվել են խրամատներ, որոնք սակայն պատշաճ կահավորման բացակայության պատճառով ձմեռային պայմաններում պիտանի չեն եղել կացության համար։ Այդ իսկ պատճառով ադրբեջանցի զինվորականների հիմնական մասը, չունենալով ձմռանը նշված հատվածում մարտական հերթապահություն կազմակերպելու համար բավարար կենցաղային պայմաններ, ստիպված հեռացել են։ Եղանակային պայմանների փոփոխությանն ընդառաջ նրանք վերադարձել են և նախկինում իրենց իսկ կողմից փորված խրամատներին հարակից տարածքում նույն բնագծի վրա առանց առաջանալու տեղադրել վրաններ, այսինքն նոր առաջխաղացման մասին խոսք գնալ չի կարող։ Բացի դրանից պնդում է արվում, թե ներքին հանդ գյուղն այժմ հայտնվել է ադրբեջանցիների դիտարկման գոտում, ինչը վտանգում է համայնքի բնակիչների կյանքը։ Իրականում կա երկու գյուղ նույն անվամբ. Հին ներքին հանդը, որը բնակեցված չէ, և նորը, որն ադրբեջանական դիրքերից հեռու է շուրջ 2 կիլոմետր, և բացի դրանից տարածքում կա մի քանի բարձունք, ինչը բացառում է ներքին հանդ գյուղի դիտարկումը ադրբեջանական դիրքերից։ Այս ամենից զատ տեղանքում մարտական հերթապահությունն իրականացնում նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները, վերահսկողության տակ պահելով ադրբեջանական զինծառայողների ցանկացած շարժ, ինչի պարագայում նրանց առաջխաղացումն ուղղակի բացառվում է։ Լրատվամիջոցների մեր գործընկերներին ևս մեկ անգամ կոչ են կանում սահմանային իրադրության վերաբերյալ տեղեկություններ հրապարակելիս հիմնվել բացառապես պաշտոնական տեղեկատվության վրա։